Ողջունեմ բոլորիդ։ Այսօր հերթական օրն է, որ ժողովուրդը պայքարում է իր գոյության համար։ Այո, ինչպես ես երեկ ասացի, մենք հիմա ապրում ենք 21-րդ դարի մեր Սարդարապատի օրերը։ Այո, Սարդարապատը տեղափոխվել է Սարդարապատից Տավուշի մարզ։ Առաջ շապազենցություն, այդ 4 գյուղը հայկական Սարդարապատն է, որի զիջելուց հետո մենք բառացի կորցնում ենք Հայաստանը։ Երեկ ես մեծ հաղորդում արեցի, փաստորեն մեծ մասը նվիրված էր ոստիկանապետին։ Ոստիկանապետին, որին ես առաջին անգամ էի տեսնում, լսում ավելի ճիշտ, գիտեմ, որ ես մարդ կա, որ ինքը ոստիկանապետ է, բայց երբևէ չեմ մտած մտքովս անցել, մի հատ լսեմ, տեսնեմ ով այն չա խոսում։ Դե ինքն էլ տես մեդիա դեմք չի, ինքը հասկանալու ու ճիշտ արել, որ մեդիա դեմք չի, որտեղ առանձնապես ասելիք չունի, խելոք այդ մասով։ Հա, ակտիվություն չի ցուցաբերել, մենք էլ այդպես բաց էինք թողել իրան տեսադաշտից, բայց երեկ իրեն ուղարկել էին Տավուշ, որ ճանապարհը բացի։ Ես երեկ հասկացա, որ ես այդ ընկերոջ եթե կարելի այդպես ասել, ոստիկանապետին, Նիկոլ Փաշինյանը շատ խորամանկորեն, այսինքն սկուտերի վրա մատուցում է ժողովրդին, ժողովուրդ, էսի է հրամաններ կատարողը, վաղը իրան էլ դատեք։ Ես ինչ, ես վարչապետն եմ, ես շատ եմ մի բան ասել եմ ինքնանուղը, իրան պետք է դատեք։ Իմջելուց ինքն էլ չի ասողը։ Նայեք ինչ արել, ինչ վիճակ է ստեղծել։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բան տակ չի ստորագրում։ Ուղարկում է ստորագրելու Մհեր Գրիգորյանին։ Պաստորեն այսօրվա ակտիվ, ոչ թե ակտիվ, այլ գործնականում դավաճան երկու հոգի կա։ Մեկը որ թղթեր է ստորագրում, մյուսը որ այդ ստորագրած թղթերը փորձում է ուժով ապահովել։ Դա ՀՀ ոստիկանապետն է եւ Մհեր Գրիգորյանը փոխվարչապետ։ Չկա Նիկոլ Փաշինյան ոչ միտեղ։ Վա օրը գալու է, պետք է ասի, այո, ես գլխավոր պատասխանատու եմ, բայց մեղավորը չեմ։ Ինքն է արել։ Հիշում եք 20 թվի պատերազմ մենք անցանք։ Ինչ ասես Նիկոլ Փաշինյանին։ Արդյոք ասես, որ գերագույն գլխավոր պատասխանատուն ես եմ մեղավորը, ես պետք է հրաժարական տամ, կամ պիտի պատասխանատվությունը կրեմ ես ամեն ինչի համար։ Իհարկե ոչ։ Լղոզես, շպրտես, ցանեց ամեն կողմ, արդյունքում ոչ մեկ պատասխան չտվեց։ Ինչի՞, որովհետև այդ ամեն ինչը համաձայնվեցած էր իրար մեջ։ Ոչ մեկ խաղից դուրս չէր։ Ինչ անում հիմա։ Նույն բանը։ Ինքը հայտարարություն էր անում, բայց գնում է ստորագրելու Մհեր Գրիգորյան, ուժով մահակը որոշել է այդ ամեն ինչը ապահովել ուժային մասը, ոստիկանապետը, որ այսօր իմացանք, որ երեկվա փաստորեն իմ ասածը տեղ չի հասել, կամ չեն զեկուցել, կամ ասել են, դե լավ, դե մի բան ասում ա, վայ Ղազարյան, դու մի լսի, դու մտի սրատակ, մտի սրատակ, վաղը ասենք Նիկոլ Փաշինյանին հասած, չգիտեմ, դատ կլինի, պարկուչ կլինի, ինչ կլինի էական չի, բայց պետք չէ ինչ ուզեմ պատասխանատա այդ մարդը։ Բան չի լինելու, Նիկոլին էլ չի լինելու, քեզ էլ չի լինելու, դու արա։ Նորից եմ կրկնում, փոխանցեք Վահե Ղազարյանին։ Վահե Ղազարյան, եթե սա ճիշտ է, որ ոստիկանական հատուկ ուժեր ուղևորում ենք իրանց, որ դուք ճանապարհ բացեք եւ բռնանաք մարդկանց վրա, ուզեմ հասկացի, նորից եմ կրկնում, Նիկոլը քեզ պաստավկայան, Նիկոլը քեզ ա դատելու, օրը գալու ասի, ես չեմ, այս սրիկան էր։ Ոնց որ պատերազմից հետո ասել, ասել ես ինչ կապ ունեմ, Գենշտաբն էր մեղավոր, Գենշտաբի պետի տեղակալն էր մեղավոր, սա էր մեղավոր, նա էր մեղավոր, բայց ես ոչ մի բան հետ կապ չունեմ, բաղը քեզ, Վահե Ղազարյան, փուրն ա տալու, Նիկոլը եթե կարասավ, եթե չկարողացավ քեզ փուրը տալ, Նիկոլի հետ նույն հոդվածով գնալու ես։ Ինչի են Երևանից ուղավորվում Գիրանց, որովհետև տեղի ոստիկանները նման բան չեն անի, տեղի ոստիկանը իր տունը չի տալու թուրքին, այսինքն ճիշտ է ոստիկանը, բայց ինքն դեղ ապրում։ Սա նույն սխեմանա, ինչ որ աշխատեց Ավետիսյանների իսպանության համար Գյումրիում, երբ որ մենք Գյումրիում էինք, այդ վախիցած ոստիկանները, որ առաջի բանը բախում նեղավ, որ իրանք չէին սպասում, որ կարող է քադրի տարապ տեղա իրանց գլխերին, հա, ես որ մոտեցա այդ պատին, ասեցի, «Ալյո, ով կա ներսը»։ Որտեղից են ձեզ բերել, ասեց, մեզ քաղաքի վարչությունից են բերել, Երևանի։ Ինչ են անում այն ժամանակ ռեժիմը, Սերժ Սարգսյանի ռեժիմներ են ժամանակ։ Եթե Գյումրիում ես խնդիրը, այդ խնդիրը լուծումը չէր տալի Գյումրիի ոստիկաններին, որտեղ Գյումրին Երևան չի։ Մարդիկ իրար ճանաչում են, տանկանք չեն, էլ ասենք, բանը, իրար չեն խփի։
բայց Երևանից տարածը հանգնից այդ գործ անում է ինչի որովհետև Երևան դա էլ Երևանից չի Երևանում էլ ի՞նչ է հավաքել են կողքի գյուղերից ինչքան անբան բոսյակ կա անգրագետ այսօր ես նստած մտածում եմ ասում եմ տեսնես Հայաստանում ոստիկան աշխատելու համար ի՞նչ կա հետո հիշեցի որ նույնիսկ հանել են բարձրագույն կրթության պարտադրանքը այսինքն ցանկացած մեկ որ ինչ որ ձև դպրոցն ավարտում է բոլոր առումներով ինքը կարա ոստիկան աշխատի Ոստիկան աշխատելու համար կրթություն պետք չի, մասնագիտություն պետք չի, ինչ որ մտային կարողություններ պետք չի։ Պետք է մի հատ ինչ որ զանգված, բիոզանգված, որ կոճակը սեղմեն, ասեն գնես հիմարություն դան, ինքը գնա անի։ Հետներ ասի, որ քաղաքացիական անհնազանդության համար ողջակեզ ժամկետներ կան։ Այսինքն լրիվ իդիոտության գագաթնակետ է։ Ինչ որ է։ Հիմա դրանց հավաքել են տարբեր գյուղերից, այս կողմից, այն կողմից, Երևանում տենք Երևանցի հետ չեն մեծ մասը հրամանատարները գուցե դաս բերելու են ինչ որ տեղեր որպեսի տեղացիներին ճնշեն որ իր ազգակիցի իր գյուղն ու տունը հողը տա հիմա Վահե Ղազարյան եթե սա ճիշտ է դու ինքնական արդեն դու չես կարա ասես ես չգիտեի ինչ չէին զգուշացել ես չգիտեի սրա ծանրության մասշտաբները հա նույնիսկ ասում Վահե Ղազարյան դու հիմա անում ես այն ինչ որ ասես Սարդարապատում հիշում ես թուրքական զորքերը ասես չես հիշի լավ ասես բան է եղել Սարդարապատում թուրքերը եկել էին թուրքական զորքը պետք է իշմիած ձինդով մտած Երևան ու միանալ ասես ճանապարհով դուրս գային դեպի Ադրբեջան ասես պետք էր ազատել այդ գնացքը պետք է ասես անխափան գնալ Ադրբեջանով ասես Երևանով Հայաստանի միջով գնալ միանալ Ադրբեջանին դու նույն բանն ես անում այսինքն թուրքական յաթաղանը տվել են քո ձեռը կամ մահակը ասել են ջարդի քո ժողովրդին որովհետև ասենք ես մի փոլ լափը դու ունենալու ես ապահոված լինելու հիմա այդ փոլ լափը այսօր կա վաղը չկա դու վստահ ես դա հավերժ չի լինելու չէ՞ որ ես ամեն ինչը մի օր փոխվելու է Նայ, Թուրքիան եկան, դու կորած ես, Ռուսներն եկան, դու կորած ես, Նիկոլ Հոչի մնալու հավերժ։ Հասկանում եք, չէ՞ որ Նիկոլը չի մնալու հավերժ։ Ես դավաճանությունը մը պատասխանատվություն ունել։ Նիկոլը քո վրա ցուսում կատալու, քո ու բան իր տեղակալի։ Ասի, ես չեմ ստորագրել, իրանք են ստորագրել ամեն ինչը։ Էնի ստորագրելա, Վահե Ղազարյանն էլ է ասելա։ Ինչ որ է, Վահե Ղազարյան, դու քո վրա վերցնում ես թալյատի ֆունկցիան։ Բարի բուն իմաստը, դե հիշում ես թալյատի ճակատագիրներ ինչով ավարտվեց։ Բայց ներքին ձայնս ասում է, որ դու չես հասկանում ինչ ես անում։ Ինքեր։ Լուրջ բան եմ ասում, ես քո հետ քո խոսալը լսելով, քո դեմքին նայելով, քեզ թվում է դու ուղղակի ինչ որ եկել ես անմեղ գործ ես անում։ Դե հա լավ էս մի ճանապարհն է տալու ենք, դրանից հետո ինչ որ խաղաղություն բառ էլ օգտագործում։ Ինչ որ խաղաղություն բառ էլ օգտագործում։ Այսօր տեսեք տականքն ինչ է ասում։ Նայեք հələս։ Ասում եմ, մեր մտածած նենա, որ ոչ թե դուք ասեք, «Վայ, 50 մետր ունեն կոմ Ադրբեջանն»։ Այլ ասեք, «Վայ, ինչ լավ է, որ 50 մետր ունեն կոմ Ադրբեջանն»։ Հիմա Վահե Ղազարյան, դու ել ես ես կարծիքի։ Հա՞։ Այսինքն դու ել ես ես կարծիքի, որ «Վայ, ես ինչ բան է»։ Այսինքն ես ինչ ասի, տեղ գյուղն է, վերևի նկարը, այս է տակի նկարն էլ է տեղ գյուղը։ Այս այն ժամանակա, երբ որ հայերն էին ապրում, այս այն ժամանակա, երբ որ հիմա ադրբեջանցիներն են ընդդեմ։ Նիկոլը սրա համար ասում է, պետք է ասեք, «Վայ, ես ինչ լավ է, որ էսի սենց ա եղել»։ Մե դու ես կարծիքի։ Նիկոլը բառացի ասում է, պետք է ասեք, «Վայ, ես ինչ լավ է, որ սա սենց ա»։ «Վայ, ես ինչ լավ է, որ ես բանը եկեղեցիներն ավերվեցին»։ Վայ էս ինչ լավ է, որ խաշքարներն ու գերեզմանները պղծվեցին։ Վայ էս ինչ լավ է, որ գրաված տարածքում գերի ու բռնել էին, մորթեցին ու մաշկազերծ արեցին։ Նիկոլի ասած նեծա։ Վայ էս ինչ լավ է, որ իրանց համազգեստի վրա գրածը, հայ, մի փախի։ Քեզ մեկը սպանելու են, ընդամենը դու հոգնած ես ընելու այդ ճանապարհին։ Հասկանում ես Վայ Ղազարյան ինչ ասում Նիկոլը։ Հիմա Նիկոլը փողը վերցել է այդ ասելու համար։ Փողը վերցել է ասելու համար, որ ես ամեն ինչ չտա։ Դու ես այդ փողից վերցրել։ Դու հասկացի, ես ամեն ինչը որ արեցի, հետո էական չէ, այդ փողը վերցել ես, թե անհասկանալով ես ամեն ինչ անում։ Դու ես ամեն ինչի համար
ֆուլ պատասխան ես տալու, որովհետև այսօրվա վիճակով երկու գերագույն գլխավոր առաջին տեղում հանցագործ կա Մհեր Գրիգորյան ու դու ոստիկանություն, այն ինչով պետք է ապահովի այդ ծրագրի իրականացումը, ճանապարհներ բացել, տալ ժողովրդին ճնշի եւ այլն եւ այլն, հասկացի, դու այս ամեն ինչին համաձայնես, դու եք կոբերանով ասեցիք, չէ՞, որ ճամանները ոնց կարող այնա փոխվի, եթե դու սեփականության վակայական ունես, դե ոնց կարող քո ձեռից այդ տանել, դու ես, չէ՞, տասողը, դու ես ու հատուկ ջոկատայիններ ես սուղարկում այնտեղ, տեսեք, ցանկացած մարդ, որ մեկ հետ ընկերություն անում, ընկերություն, հարևանություն, բարեկամություն, ինչ որ կա, իրականքով, հա, իրականքով ինչ որ հարաբերություններ ունի, դա շատ որոշակի արժեքային համակարգի հաճախականությունների համընկման վրա է անում, այսինքն ում արժեքային հաճախականությունները համընկնում են, նա այդ մարդկանց հետ շփվում է, սուրճ խմում, ընկերություն անում, չգիտեմ, ձկնորսության է գնում եւ այլն եւ այլն, մարդիկ ում այդ մարդիկ ովքեր չեն համընկնում ինչ որ հաճախականությունների վրա, իրա չեն շփվում, իրա չգիտեմ, ես չեն աջակցում, այսինքն մարդը ինչ որ մեկին աջակցելու, սիրելու, ես չեմ ասում, այս կարգի, ասես լարված իրավիճակում լուրջ աջակցելու համար պետքա արժեքային տիրություն, ինքը նույն բաները կիսի, համոզմունքները կիսի, ես հիմա ինչ եմ ասում, տեսեք, սա բան չի, ճաշակի ոլորտի չի, ինչ որ ես ասում եմ, հիմա ասում եմ ուղակի բացարձակապես փաստերով ապացուցած, փաստերով Փաշինյան Նիկոլը այն ինչ որ անում է թուրքերը, արել են թուրքերը ամբողջ իրենց գոյության ընթացքում, եւ 20 թվի ծեսկոմ եւ միջև է, ինքը ասում է, որ դուք հայ ժողովուրդ պետք է ասեք ինչ լավա, որ դա եղել է ձեր հետ, եւ ուրախ պետք լինեք, որ այդ անողը գա նստի ձեր քցի տակ 50 մետրի վրա, եւ իրան պետք է ձեր տները, որ ինքը անի այն ինչ որ արել է մնացած բնակավայրների հետ, հիմա նայեք Նիկոլ Փաշինյան սա է ասում, Նիկոլ Փաշինյանի հրամանները կատարողները, իրան աջակցողները, իրան հավատացողները, փաստոր են, իրան աջակցողները, հավատացողները, հրաման կատարողները, փաստոր են, իրենք նույն հաճախականության վրա են, այսինքն կիսում են այդ նույն կարծիքը, այսինքն իմ ժողովրդին մորթազեր ծանող, քարատող, մատերը կտրտող, աչքերը հանող, վառող, քանդող, ավիրող, ցեղասպան բաշի բոզուկներին ասում են ինչ լավա, որ էսի կա ու գալու եմ ես ազինին, նշանակում է իրանք ես ամեն ինչի մի մասն են, նշանակում է նույն թուրքն են, էլի ինչ տարբերություն, հիմա ես հարց եմ տալի, մարդ ինչ կարել, ինչ կարծի, ինչ կարգի կարա ստոր սրիկա, ինչ ասեմ, թուրք լինի, որ ես ամեն ինչին ասի նորմալ, իրավունք ունեմ ասելու, որ եթե սա համարում է նորմալ այդ ամեն ինչը, ոնց որ Նիկոլ Փաշինյանն է համարում նորմալ, ուրեմն ինքն էլ է դրանից, հասկացաք, չէ՞, ոչ թե սա իմ ճաշակի բանը, տիրույթում չի, ես ընդհանրապես փաստն եմ բերում, ասում եմ Նիկոլ Փաշինյանը սան ասում է նորմալ, հիմա Նիկոլ Փաշինյանի հրամանները կատարողները, Նիկոլ Փաշինյանին հավատացողները, Նիկոլ Փաշինյանով ուրախացնողները, Նիկոլ Փաշինյանին օգնողները, թաքուն թե անթաքույց, էական չի, դուք բոլորը Փաշինյան Նիկոլ եք, այսինքն բոլորը դուք վերջի տականքն եք, վերջի, ես ուզում եմ դուք սա որպես փաստ ընդունեք, ոչ թե ասենք իմ կարծիք, ոչ թե ասենք վիրավորանք, սա դիագնոզ է, դիագնոզ, դուք ես հաճախականության վրա եք, դուք հավանում եք, ուրեմն դուք դա եք, հիմա այսօրվա վիճակով ով համարում է Նիկոլ Փաշինյանին, ինչ որտեղ իրան ղեկավար, ես ես հարց եմ տալի, եթե դուք ես ամեն ինչին կողմեք, ուրեմն դուք եք Նիկոլ Փաշինյան, մի Փաշինյան Նիկոլ եք, դուք եք, այսինքն այն հիշում եք այն էմոջին ես որ ասում եմ, որ մարդկային ստորագույն հատկանիշները մեջն է, պլյուս Ղուկասյան Վարդանի 12 հաղորդումների բոլոր քփուրների խտացված ծաղկակաղը մեջն է, այսպես մի հատ էմոջի, դուք այդ դրա մեջ եք, որտեղ այս կենթանին ասում է դա նորմալ է, բայց ասեք վայ ինչ լավա ցուրքնդերը, նույնիսկ ասում սա իմ խոսքերը չի, սա իրանն է, սա իրանն է, նայեք, ասում է մտածում եմ մտածածները, որ ոչ թե դուք ասեք, վայ 50 մետրի վրա, բանը Ադրբեջան, այլ ասեք այս ինչ լավա որ 50 մետրի, այսինքն ինչ լավա որ էսի կա, ինչ լավա որ սա եղել է, հիմա էլ եկել ասել է քթի տակ, հիմա սա իմ հետ պետք է լինի, սա բան չի, սա վիրավորանք չի, սա
Փաստա։ Հիմա այսօր ցանկացած մեկը Նիկոլ Փաշինյանի հետ աշխատող, բարև տվող, իր աջակցող, իր մոտ աշխատող, իր հրամանները կատարող։ Ես եմ, դուք բոլորը ցայեք։ Ո՞տեղ չի կարա, դուք չի կարա ասելի, դուք համաձայն չլինեք, դուք դա չլինեք ու անեք։ Ասքան ինչ կարգի ձյոթ, անասուն մարդ պետք լինի, որ համաձայն չլինի, բայց անի։ Էլ նույն անասունն է, ի՞նչ տարբերություն։ Այսինքն համաձայն չի, բայց անում, հա։ Այսինքն ինչու մի բանի դիմաց է անում, էլի նույն տականքն է, ի՞նչ տարբերություն։ Եթե մեկը համոզմունքի մեջ է անում, համոզմունքի համաձայն, նույնա, եթե մեկը փողի դիմաց է անում, ավելի վատ։ Չկա ինչ-որ միջին տարբերակ, չկա, ժողովուրդ։ Դասենք ինչ-որ միջին մեղմացուցիչ հանգամանքներ, գոյություն չունի, չկա։ Ուղղակի չկա։ Հիմա ասենք տեսնենք ինչ է եղել այսօր Հայաստանում։ Մի ասես ուզում եմ հատ մեր տատիկին լսենք։ Գերեզման վիգունի թիրքերու, բայց հայ գերեզման ու թիրքերու թիրքերու։ Կարա վիգունի, ոտ։ Սրաստոնդի, հարսստոնդի, թորստոնի, թորստոնդի, ես ու մատստոնդի, ոտ կարա միս իմ գերեզմանը թողում, թե պարպանում է իտ, ես էլ չլիմ, չլիմ, ինչ եմ անում, դատար դերինս, դարդակ անդեր գլուխը, ումա պետքում, վայ եմ որ շունը տանում են ուրիշ գյուղում վրախըմ անդերում դում, վայ էտ շունը, վայ անմարդ կնիքուս, հաշվոմ եք, միևնում։ Ասկացակ, ասկացակ, 96 տարեկան տատիկա խոսում, 96 տարեկան տատիկա խոսում, որ ասես մի արտահոս բան ասեմ, չէ, բայական սահմանների մեջ, տրամաբանության մեջ, արժեքավոր տիրույթների մեջ, այսինքն արժանապատվություն մարդու ունեցող խոսքը, 96 տարեկան այս կինը, 96 տարեկան կինը շատ ավելի արժանապատվություն ցուսաբերում հիմա, քան մի ամբողջ բերետավոր հոտ, որ հիմա ուղարկել են ընդ որ այս ժողովրդի ներից հանի։ Իրանց հրամանատարներով է տանգրագերներով սկսած։ Այս տատը, ինքը շատ սիմվոլիկ տատա դաղել իմ երոց, այս տատը իրա արժեքային տիրույթի մեջ, իրա բարոյականության մեջ, ամեն ինչ դնում է իրա տեղը։ Հիմա ով կարա սան հակառակ գնա, հակառակ գնա, թուրքա էլի։ Ավելի վատ, թուրքը գալիս է դիմասից, գիտես թուրքը, թուրքը քո ներսից ոչ մի բան չի կարում անի։ Այսինքն հակառակ գնացող թուրքերը, ներսի թուրքերն են կարողանում վնասել։ Մի բան վերջնական հասկացեք, ժողովուրդ, այս 4 գյուղերի հարցով որոշվում է ամենակարևոր բանը, կամ Հայաստանը լինում է, Նիկոլն է վերանում, կամ վերանում է Նիկոլը Հայաստանում մնում է։ Հասկացեք, Նիկոլ Փաշինյան եւ Հայաստան մի հարթության վրա չեն կարող գոյություն ունենալ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի ֆունկցիան Հայաստանի պետությունը, հայկական պետությունը, իրականությունը վերացնելու մեջ է։ Սրանք Նիկոլ Փաշինյանը, ես ասում եմ, իր կողքից տականքները հետն են։ Ուրեմն այս երկու հասկացողությունը, Նիկոլ եւ Հայաստան, դրանք անհամատեղելի հասկացողությունը։ Ոնց ասենք, թուրք ու հայ։ Հայը, որ ապրում է, իր երազանքը չի թուրքին վերացնելը։ Թուրքի ամբողջ երազանքը, որ իր ուսերի վրա է գրում, համազգեստի վրա է գրում, իր գրքերի մեջ, օրագրերի մեջ, երեխեքին են փոքր ժամանակպես դասիրակում, որ հայ, որտեղ ես ուտի մորթ ես, սպանես։ Ո՞նց եմ ասում, այս նույնը Փաշինյան Նիկոլն է, իր բոլոր ազբանյակների հետ, թաքնված, անթաքույց, կիսանվիրված, կիսաքննադատ, դրանք բոլորը և Հայաստանի ապագան անհամատեղելի են։ Հիմա այս օդերին Տավուշում կամ Հայաստան ազատագրվում է, վերանում է Նիկոլը կամ հաղթում է Նիկոլը, Հայաստանն է վերանում։ Չկա, ոչ այդտեղ ոչ ոքի տարբերակ չկա, այս չի կարա լինի, այս հարցն էս լուծվի, համեն մնա, համեն մնա, այսինքն համ Հայաստան մնա, համ Նիկոլ Փաշինյանն մնա։ Չի կարա Նիկոլ Փաշինյանը մնա, եթե Հայաստանը մնաց, որտեղ իրան փողը տվել են Հայաստան վերացնելու համար։ Ինքը փողը վերցել է, բաժանել է այս տականքներին կողքերը։ Ինչ կամ բաժանել է կամ ձրի աշխատասնում, չէ՞ որ լիքը անասուն կա, չէ՞, պատրաստ է օրա լափի համար, օրա լափի համար, ասենք ամեն ինչ անի։
Մենակ իրան թողեն ինքը իր կաբինետում նստի, մի հատ էլ քարտուղալուի տան իրան կոֆե բերի, այդ իր ամբողջ կյանքի երազանքն է եղել, որովհետև իր ուղեղով, իր կրթությունով, իր բովանդակությունով ինքը դռնապանից այն կողմ, չգիտեմ, Հայաստանում կա դռնապան, թողում են ասենք սրճարանները, որ դուր բաց են փակել, այսինքն մեծ մասը դրանց այդ պոստից այն կողմ չի կարա գնա, չի կարա աշխատանի, որովհետև չունի համապատասխան ինտելեկտ, համապատասխան կրթություն, եւ խելք եւ այլն եւ այլն։ Չունի, բայց այդ մարդիկ այսօր հնարավորություն ունեն պետական հարցեր լուծել։ Պետական։ Հա, այսինքն ձև տալ էլի, որ պետական հարցեր լուծում, բայց դրա դեմ ունենալ աշխատավարձ, քարտուղարուհի, կաբինետ, հասկանու՞մ եք, լիքը մարդ կա ծրի դրա համար անում։ Ու իր համար միևնույն է, դա գինի ինչ ա լինել, իր ծառայության գինը ինչ ա արժանալու երկրի վրա։ Վստահ եք, չէ՞, այնց լիքը բիոթափոն կա շուրջներս։ Ես մի հատ նայեք, ով գնում աշխատանքի դրա մոտ, մի հատ նայեք իր դեմքին, ու մի հատ հիշեք ով է միջև Նիկոլ Փաշինյանի ինքը, կհավատեք, որ ես 99%-ով ասում եմ, այն ինչ որ կա, որտեղ ես դրանց ճանաչում եմ, ես դրանց հիշում եմ փողոցներից։ Ես այդ բոմժերին, բոլորին, եթե իհարկե արժանի են եղել, որ ես իրանց հիշեմ, էլի։ Ես ու գիտեմ, որ դրանք բովանդակությունով, արժեքային համակարգով, կրթությունով, ոչ մի բանով իրանցից արժեք չեն ներկայացնում։ Երբևէ, հիմա չեն ներկայացնում։ Հետևաբար չլինի Նիկոլ Փաշինյանը, իրանք շատ կային բոմժեր, ասեմ, լավագույն դեպքում, ինչ որ ռեստորանում դուռ բացող փակող։ Դուռ բացող փակող։ Հիմա տեսեք, սրանց գոյությունն ու Հայաստանի գոյությունը միտեղ հնարավոր չի։ Հենց հիմա որոշումը դրանց գոյության կամ Հայաստանի գոյության։ Չի կարա լինի համ Հայաստանի, համ դրանց գոյություն։ Չի կարա, դրանք անհամատեղելի հասկացողություններ են։ Որովհետև եթե նույնիսկ դրանք լինեն իր այդ մի սենյակում, թուրքը ոնց վերցեց մեր սպայի գլուխը կացնով կտրեց, հա։ Եթե նույնիսկ դու իրան բանել չանես, որտեղ դու մարդ ասել ես, ինչ անելու է, ինքը անելու է, որտեւ ինքը դա է բնույթնով։ Տեսեք, հիմա Ադրբեջանը հո մեզ չի խեղտում, ասի էս հիմնա պետի տաս, շատ է որ ուզում ա, դրան ձև կա, Աղբեջան քոննա, գնա միջազգային դատարան, ապացուցի, որ դի քոննա, թո միջազգային դատարանն էլ որոշի, ես էլ այն ժամանակ մտածեմ, հələ կտամ թե չեմ տամ, հələ այն ժամանակ է կմտածեմ, է, ես տամ թե չեմ, ես ունիկը Ալիևն ինչ ուզում է, ես անասում եմ, առաջ ընկած անում է։ Առաջ ընկած։ Հասկացա՞ք, ոչ թե որ դա պետք է Հայաստանի անվտանգության կամ, չգիտեմ, ապագայի համար։ Չէ, փողը վերսել է, դա պիտի տա։ Պիտի տա հակառակ դեպքում իր վիզն են կտրելու։ Հիմա ժողովուրդ ջան, պահելով է 4 գյուղները, գյուղերը մենք ապահովում ենք Նիկոլի վիզը կտրել այդ։ Փոխաբետական եմ ասում, չգիտեմ դա ոնց կլինի, դա մենք ապահովում ենք իր ոչնչացումը։ Թե դա ինչ եղանակով կլինի, էական չի, բայց պարզ է, չէ՞, որ այդ խաղի մեջ ձեռասները պետք է խաղաս։ Հիմա Նովիչակով կգնա, ինքը չգիտեմ, իր ինքնաթիռը միամիտ սխալ վայրեջ կկատարի։ Այդ անեկդոտը գիտեք, այն հիշում եք Լեհաստանի նախագահը, որ եկավ, ընկավ, ամբողջ նախագահական կազմը իր բանով, աշատողներով, Իգնատիրով է կան գավ, մացան բոլորը, անինգդոր կարևար է, դրա կապարսությանը, որ Պուտինը մտնում է Կրեմը, ջղայնացած, ասում է, փոխեք և հանեք աշխարի բոլոր ժամային գոտիները, ասում են, ինչ է եղել, դա հնարավոր չի, ոչ կարելի է ժամային գոտիները հանել, ասում է, փոխեք, ես ամեն անգամ անհարմար վիճակի մեջ եմ ընկնում, ասում եմ, ի՞նչն է պատճառը, ասում են, ի՞նչն է պատճառը, ասում է, դե ի՞նչ պետք է լինի, ասում է, զանգում եմ Ճապոնիայի, ասում է, պրեմիեր-մինիստրի ծնունդի շնորհիվ, ասում են, անցել է այդ երեկեր, ասում է, զանգում եմ Ամերիկայի պրեզիդենտի ծնունդի շնորհիվ, ասում է, հələ վերջ ծնունդը չի սկսել, ի՞նչն է շնորհիվ, ասում է, զանգում եմ Լիհաստան, իրենց նախագահական ինքնաթիռի կորցանումը ցավակցեմ, ասում են, հələ ինքնաթիռը չի թռել։ Հիմա ուզում ասեմ, Նիկոլից ազատվելու շատ տարբեր եղանակներ կա, մենք տանում ենք, չէ՞, տամ ինչը։ Ասելիքս ի՞նչն է, կամ երկիր, կամ Նիկոլ, սրանք անհամատեղելի բաներ են։ Հիշեք, ով ինչ որ ձևով աջակցում է, պաշտպանում է, օգնում է Նիկոլին կամ իր համար աշխատում է, ինքը այն ճամբարի, Հայաստանի ոչնչացումը ապահովող ճամբարի ներկայացիչ է, ինքը պետք է արժանանա համապատասխան վերաբերմունքի։ Ես չեմ կարող գրել, թե
ինչ է նշանակում համապատասխան վերաբերմունք։ Դե պատկերացեք, մարդ եկել է ձեր տունը քանդելու, քայքայելու, ձեր երեխեքին սպանելու։ Ինչ կանեք դուք իրար հետ։ Ինչ կանեք։ Ում տեսնում եք, իր նպատակը դա է։ Էական չէ ինքը մտածումը դրա մասին, ինքը դա է ուզում, թե չէ, ինքը դա անում է արդեն։ Ինքը դա անում է, ինչո՞ մի բանի դիմաց, փողի դիմաց, պաշտոնի դիմաց, հեռանկատի դիմաց, կամ իր անդորի կոմֆորտի դիմաց, էական չի։ Հիշեք, ով աջակցումը տանում է տականքին, եկելա ձեր երեխեքին տունը, տեղը, ամեն ինչը ավիրելու։ Դե դուք ոնց հիմա դա դրան կվերաբերվել, լայն արդեն ձեր գործն է։ Լսենք մի այլ տատիկի, մի ուրիշ տատիկի։ Իմ տղերը ձեզ կտա, ես եղբայրն ինձ կտա։ Երկու տղա ունեմ, մինը սոր, սոր մահվան օրնա, այսօր։ Հարսս քեզ գերեզ մանին։ Էն մի տղես էլ 32 տարեկան, երկուսն էլ ես եղբայրի գողում լե զոհվել։ Այդ նույններ կփոխանցեք։ Հասկացա Փաշինյան Նիկոլ։ Այս մարդկանց երեխեքը այս ամեն ինչի համար զոհվել են։ Բայց ասում են, եթե իմ երեխեքին կտաս, ես էլ ես ամեն ինչը կտամ։ Դե գնա դու։ Դե գնա դու, ես հասկանում եմ, այտենց բաներ ես դու տվել։ Ամբողջ Արցախ տվեցիր։ Ամբողջ Արցախ իր բոլոր շրջաններով տվեցիր։ 120,000 մարդու սարքեցիր անտենատուր։ Միջալոց այդ 120,000-ի մեջ էլի մարդիկ կային, որոնք անվերապահորեն ծառայում էին Արայիկ Հարությունյանին, նույնաթե Նիկոլ Փաշինյանին, նույնաթե Ռուսաստանին, ռուս-թուրքական ծառայությանը։ Այդ պայմանավորվածությունը հույսով, որ իրենց պապարուս իրենց մենակ չի թողի։ Հույսով։ Չի լինում այդպես բան։ Չի լինում ժողովուրդ, ոնց ասեմ ձեզ, հնարավոր չի, էլի, հնարավոր չի, այս տուփը քցեք ու ինքը չընկնի։ Տուփը բռնել եք, չէ՞, բաց եք թողում ինքն մա։ Բնության օրենքն է, չի կարա մի բան ալվի, սխալ ու դրա հետևանքները լինի ճիշտ։ Հնարավոր չի, ստեղ դու դավաճանես, ուրանաս ու այնտեղ ծաղիկ բուսնի, բերք հավաքես։ Այսօր մեկը գրել է էլի, ինձ էր գրել, բա ուր ես դու, ուր են սասնածրել ես, ուզում եմ տեսա զանգով զանգեմ, մա դեմքը գոնա տենամ ում եմ, ով է գրում ինձ էդի, մա ուզում եմ, ու կարծում տղամարդ է գրողը, տղամարդը ինձ գրում է, ինքն էլ աչէ տղամարդ, ինձ գրում է ուր եք դու ու հիշել ա սասնածրելի մասին, ուզում եմ ասեմ այդ թափոն դու կոտորածից կոտորած ես հիշում այդ տղեկի մասին, դու էլ ես տղամարդ չէ, որ ու ինվալիդ չես։ Այդ մարդկանց ճակատին է գրած, որ իրանք պետք է մնա կապ ստամբեն, իրանք են այս երկրի միակ տղեկ, իրանք նստած են, արա։ Այդ մարդիկ նստած են արդեն մի անգամ այս անելու համար, ու քո նման ուրացողները ուրանալուց հետո էլ այս վիճակին ընկնելուց հետո էլ իրանց են հիշում։ Ժողովուրդ, գիտեք ինչ ենք այս վիճակի մեջ, որտեղ այդ տղեկին ուրացանք, ազգով իբրև ոչ մեկ չնեղանա ինձանից, նայես չէ, որ իմ ընկերներն են իրանք, չէ, իբեր բոլորի ազատության, ապրելու իրավունքի համար մարդիկ գնացին ապստամբելու, իրանք այսօր նստած են։ Ես այսօր ամեն անգամ, որ մտածում եմ, ասում եմ, բարա մի հատ ձկանք հաշող ցուցամատ չկա ամբողջ երկրում, գրել է այդ մասին, իմ ընկերներից մեկի հիշեց, ասես Վարդան ջան, ասես այդ եթե մատն էլ կա, ինքը տեսնելով այդ տղեկին նկատման վերաբերմունքը, այդ մատը ձեռը չի գնում այդ ձկանը քաշի։ Որտե՞ղ է մեր ժողովուրդը ապստամբ չի սիրում։ Մեր ժողովուրդը իր համար զոբանին զոհվելու պատրաստ մարդուն, վերջում կասի դու տերորիստ ես։ Հենա տեսա մենք ծապտալով ոնց լուծեցինք։ Դե գնացեք ծապ տվեք, դե գնացեք հիմա ծապով, պահեք այդ երկիրը, ծապով փրկեիք Արցախը, դե ծապ տվեք հիմա։ Սենց բաներ գնելուց առաջ խնդրում եմ ուղղակի լավ մտածեք, որովհետև ես ամեն անգամ չեմ կարա ասած այդ կուլտամ էլի։ Ես կարող ասես մի օր դնեմ անկեղծ ասեմ։ Ուղղակի անկեղծ ասեմ, մանավոտ ոչ չեմ տենում գլողը տղամարդը, արո՞ դուք ինվալիդ չեք։ Իմ ու ձեր մեջ ի՞նչ տարբերություն, կամ քո ու այն տղերքի մեջ ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերություն։ Այդ ում ճակատին է գրած, դու իրավունք ունես, դու պարտականություն ունես, դու չես, դու պետք է մենակ բան ունես, մունատ կաս,
Հետոք համար զոհաբերության գնացածին ասաց տերորիստ։ Գնանք առաջ։ Ախ ուզում եմ ես պապիկին է լսենք էլի։ Ախ ինչքան ցավ կա։ Ինչքան ցավ կա բոլորի սրտում, ժողովրդի մեջ, բայց նույնիսկ եմ ասում, մեզ ցավի պատճառն էլ մենք ենք։ Սա մեղավորնել ենք մենքը, դա լսենք էլի։ Շան ժամանակ Նախճուանի մասին ես հարց եմ բարձրացել այդ հայտին ջնջել։ Հիմա 20,000 Ղարաբաղցի հային մեզ կջարդել են, այն ջերմաները, քարերը, հինությունը, բնությունը, եկեղեցիները, սա թուրքերը վերացնում են, դա չէ, տեսնում եք հայազգ։ Հայաստանը ուզելով Ղարաբաղը վերանա, վերացրել են։ Ես շան ժամանակ Ջորդ, մի զարմացեք, թե ինչ ենք ես վիճակի ասեմ, լուրջ եմ ասում, մի զարմացեք, ես հենց ցավից նվում ամբողջ հոգիս ու մարմինս, գիտակցությունս, նվում ուղղակի, բայց ես հասկանում եմ մի բան, որ ես ամեն ինչ հենց հիմա ինչ-որ կատարվում ամեր հետ, դա մենք ենք մեր ձեռով ստեղծել մեր համար, այսինքն մի քանի 100,000 մարդ իր կոտրած ձեռքով ձայնատվեց Նիկոլին, ու միջև այս վերջի ինքնակառավարման, տեղական ինքնակառավարման ընտրությունների ժամանակ ձեն էին տալի Փաշինյան Նիկոլին, դուք հասկանում եք, այսքան ողբերգությունից հետո, այսքան կոտորածից հետո, այսքան դառնալ արուն թքելուց հետո մարդ գնում Նիկոլ Փաշինյանին ձեռը տալի, բա ուզում եք այդ մարդիկ երկիր ունենան, գյուղ ունենան, այդա չէ, այդ մարդիկ իրավունք չունեն ապրելու, այ հիմա այս ամեն ինչը վերում է կանգնացվում դրերեսին։ Բայց այն մնացած մարդիկ, որ ուտեն, չեն ստիպած, հիմա տարապում են, ասում են, գնամ դրան փրկեմ, որ իր անուղեր լինելու պատճառով, որ ես երկիր չեմ, ես առանց երկիր չեմ մնալու, ցիգան չեմ դառնալու ես։ Բայց հասկացեք, դա չի կարա հետևանք չունենա։ Հիմա այսօր ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, այն որ Նիկոլ Փաշինյանին ձենա տվե, այն եթե դուք համարում եք, որ դուք սխալ եք արել, այսօր դուք այս գյուղացիների հետ իրանց տաներում, իրանց բլինդաժներում պետք է նստած լինեիք ձեր մեղքերը քավելու համար։ Ես համարում եմ, ես ընդունում եմ, որ մարդ կարա սխալ գործի, Աստծո սիրուն ոչ մեկան սխալական չի, արա, բայց սխալը շտկելով է գեղեցիկ, սխալ ուղղելով է գեղեցիկ, սխալի ուղղելն է դրա պատասխանը, եթե դու սխալը չես ուղղում, պատասխանը այլ ձև է գալի քո դեմ, այսինքն կանում ես դու վերանալու շեմին։ Հիմա ուր են այդ մի քանի տասնյակ կամ մի քանի 100,000 Նիկոլ Փաշինյան ընտրածները, ոչ են գալի մեղական, ասեն, ղալաթ եմ արել, ձեռս կոտրվել է, տականքի ես ձայն չտայի, իմ հայրենիքը կոտորելուց հետո նույնիսկ է, չտայի ես ձայն, բայց որ տվել եմ, եկել եմ մեղքս քավեմ, ասեք ինչ անեմ։ Ես էլ եմ ես ամեն ինչի մեղավոր, որովհետև ես դրան ձեն եմ տվել։ Հիմա առնվազն մի գոնե 100-200,000 մարդ պետք է լիներ դուք, սա դուք ու՞ր եք։ Ու դուք ուզում եք ես ձեզ ոչ մի բան չասեմ։ Այդ դուք իմ երկրի գերեզմանափորն եք։ Ու ձեր նմանների պատճառով է, նույնիսկ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինքներով ոչնչություն է։ Ոչ մեկն է ինքը, ոչ մեկ։ Ինքը այս մի քանի 100,000 անուղեղների պատճառով ձեն են տվել։ Ինչ ուզում եք ասեք, անուղեղ, դավաճան, ինչ ուզում եք իրանց ասեք, իրա պատճառով ես ասում եմ, ես ընտրված մարդ եմ, ես ինչ ուզում անում եմ, էլ իրավունք չունի, բայց ասում եմ, հիմա եթե դուք ես քանին համաձայն չեք տեսնում եք, ասում եք, արա սխալ ենք արա, գնացեք ես ձեզ սխալն ուղեք բա, ուղեք, որ ձեզ քֆուր չտան, ասեք, պարզ, աղպետ, էդի ես եմ եղել, ես, եկել եմ մեղքս քավեմ, իսկ կներեք, չեմ հասկացել, ես չգիտեմ ինչ եմ եղել, խապնվել եմ, ինչ ուզում եք ասեք, ատա բելեք, ոչ ձեզ քֆուր չհասնի, ձեզ քֆուրը հասնում, ու չկա դրան սահման, դրան չկա արդարացում, այսօր որ ես տեսա ոնց են մարդիկ իրար օգնում, բանում, տավոշում, այսենց իրար։ Ա
Ես ուրես տեսա, հիշեցի մեր բոլոր տարիների բոլոր պայքարների են ամենակիզակետում, են որ գիշերը ցերեկ արած, ցերեկը գիշեր արած, չգիտեմ, ապրում ենք իրար հետ, պայքարում ենք իրար հետ, միտեղ հաջողության ենք հասնում, միտեղ չենք հասնում, գիշեցի 44 օր, ամբողջ պետությունը ոնց էր սենց մեխանիզմի նման աշխատումը, ոչ մեկ չէ կազմակերպում, է հատուկ ինչ-որ սենց, կենտրոնական կազմակերպատություն չկա, չէ, 5 հոգով, 10 հոգով, 15 հոգով, մեկ էս էր վերսե իրա վրա, մեկը վերմակ կալելն էր վերսե իրա վրա, մեկը ցանց կալելն էր վերսե իրա վրա, մեկը չգիտեմ, կոշիկ հավաքել, կտոր հավաքելն էր հավաքել իրա վրա, ամեն մեկը ինչ մի բանով զբաղվում է, բայց բոլորը նույն նպատակի համար էին զբաղվում, ուտես չկար հատուկ հրաման, բան, կոչեր, չէ, ես ու տեսնում էի միտեղ աշխատանքի կարիք կա, ես գնում եմ տեսնում ես աշխատող ձեռեր, ես մի հատ էս թեթե բաների գրում եմ Facebook-ում, 10, 20, 30 հոգի մի անգամ էց արձագանքում էր, այդ մարդիկ ուրիշ կյանքում չեմ էլ ճանաչը, չեմ էլ տեսե, գալիս էին, Հայաստանը տենց էր ապրում, ես ու էր կարա տենց ապրի, այսինքն մեզ որ ասում մենք ազգ չենք, միասնական չենք, մենք իրար պատժեշկա չենք, ամ սաղ դրանք, սուտ է, մենք կանք, մենք անող ենք, մենք կանք, մենք անող, դրան հավատալ ապեք, անել ապեք ուղակի, անել, դու արա անպայման կողքից ստանող կլինի, դու արա և ձերը բռնող կլինի, օգնող կլինի, դուք ասեք ձեզ ես մի բանը պետքա, դուք ինձ ասեք ես այդ հարցը լուծելու ձևը կգտնեմ, կգտնեմ ազնիվ խոսք, մենք մեր իրական ռեսուրսների 0.000% չենք օգտագործում, չենք օգտագործում, այսօր մի բան կա, բոլորը դեպի այդ գյուղերը պետք է գնան, բոլորը, ուզում եք օպերա հրապարակում տարակացեք Նիկոլին, բայց հարցը դեղա լուծում, հարցը լուծումը այդ գյուղերում, այդ գյուղացիներին օգնելով, այս ամեն ինչում ընդեղ ներկայություն ցույց տալով, Երևանում հարցը չի լուծում, ընդեղա լուծում, այդ սահմանապահում են գյուղացիները, գյուղացիներին օգնելա պետք, ու դրա համար ես ում ակտիվությունը տենում եմ, ես իրեն օգնում եմ, թո հանկարծ մեկի մտքով չանցնի, որ ինձ կարող ասի, դու ես մեկի նյութը տարածի կամ մի տարածի, բայց ինչի ես մեկի նյութը չես տարածում, լսեք ընկերներ, ջան, ես խնդրես դե մի քիչ զուսպ լինել, ես հենա չեմ հիշում իմ կենսագրության մեջ, որ ես թույլ տված լինեմ, ինչ որ մեկի, որ ինձ ուղորդի, ասի դու ես մի բանը արա, ես մի բանը մի արա, եկեք հարգենք իրար, եկեք հարգենք, ես մի հատ նպատակ ունեմ, իմ երկրի ազատագրումն է, եթե դուք այլ նպատակներ ունեք, դա ձեր գործն է, դուք իմ ծրագրերի մեջ մի խառնում եք, դուք մի փորձեք ինձ տեղավորել ինչ-որ ձեր պատկերացած ֆորմատի մեջ, ես չեմ տեղավորվում ոչ մի ֆորմատի մեջ, ես չեմ տեղավորվում, ես անում եմ միշտ այն ինչ-որ ճիշտ եմ գտնում, ու պատասխանը ես եմ է տալի, դուք չեք տալիս, նենց որ հանկարծ եթե մեկի մտքով էլ անցնում է, որ ինձ կարող ասի, ես մեկի մասին խոսացիր, ես մեկի մասին չխոսացիր, ես ուղղակի խնդրեմ մի քիչ զուսպ լինել, զուսպ, որ տեսեք ես չեմ պատասխանում, ես շատ զուսպ եմ, որտեղ ես որ պատասխանեմ, քարը քարին չի մնա, նորից եմ կրկնում, ես եմ որոշում, ըստ իմ տեսացի, հասկացացի, որտեղ վերջում պատասխանը ես եմ է տալի, հելա տես բան չի եղեմ գործողությունների համար, ասեմ այս սարին գնացեք պատասխանատվություն ուզեք, ես իրա ասացնեմ արեք, կամ ինքն էր մեղավոր, ինք ինձ ապակողնորոշվեց, չէ, վատա, լավա, ճիշտ ասխալ, էդ իմ արածների համար պատասխանատուն ես եմ, ինչի, որտեղ ես եմ որոշում, ճիշտը դա է, այդ մի օր հասկանաք, որ ձեր գործողությունների պատասխանատուն էլ դուք եք, ձեր մտածելով անեք, էլ չեք մտնի ուրիշի դաշտ, չեք փորձի ինչ-որ մեկին ձեր ֆորմատի մեջ տեղավորվել, ես չեմ տեղավորվում ձեր ֆորմատի մեջ, ես չեմ ասում ձերը վատա կամ լավա, ես չեմ տեղավորվում, մի էլ փորձեք, լավ, այնպես որ ցանկացած մեկը, ով ակտիվություն ցուցաբերի ես գործ ապահովելու համար, երկիրը փրկելու համար, ես պատրաստ եմ իրեն ամեն ինչով օգնել, սա ես միշտ ասել եմ ու ասելու եմ ու անելու եմ, ինձ ասեք
ինչի կարիք կա, ինֆորմացիոնա, նյութականա, ինչ ուզում ա լինի, ասեք, մեր ձեռ ինչ կա, մենք ամեն ինչ կանենք ձեր համար։ Այսօրվա համար հասկանա, մեզ հաջողություն, հիշեք, կամ Հայաստան, կամ Փաշինյան Նիկոլ իրա թայֆի հետ։ Փաշինյան Նիկոլ իրա թայֆի հետ, դա Հայաստանի կործանման համար աշխատող մեխանիզմը։ Իրա հետ էլ պետք է վարվել ըստ այդ տրամաբանության մեջ։ Այսօրվա համար հասկանա, լավ մնացեք։